Շնորհակալություն, պարոն Փաշինյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ սահմանապահները պետք է պահեն սահմանը, հայ-ադրբեջանական զինվորները, ես տեղակայում եմ վայրերում լինեմ։ Ես հասկանում եմ, երբ խոսքը գնում է օրինակ այնպիսի սահմանի մասին, ոնց որ օրինակ թուրք-հայկականն է, վրաց-հայկական սահմանն է, բայց ինչպես եք պատկերացնում, սահմանապահներ կանգնել մի սահմանի վրա, որտեղ հակառակ կողմը շփման գիծ է պահում, այսինքն խրամատներ է փորում, զինվորականներ է պահում, զորք է պահում կոպիտ ասած։ Ինչպես է այս գործընթացը տեղի ունենալու։ Չէ, դուք շատ ճիշտ հարց եք բարձրացնում։ Ես բնականաբար նկատի ունեմ սահմանապահներ, սահմանապահների դիմաց, սահմանապահներ, սահմանապահների դեմ, եւ մենք ունենք պետական սահմանի այնպիսի հատվածներ, որ եթե դուք նկատի ունեք Ադրբեջանը, մենք ունենք այդպիսի հատվածներ, որտեղ ադրբեջանական կողմից սահմանի պահպանությունը իրականացնում են սահմանապահ զորքերը։ Ես նկատի ունեմ այդ հատվածները, որովհետև ձեր դիտարկումը իհարկե միանշանակ ճիշտ է, եւ մենք պետքա փորձենք նաեւ գուցե միջնորդների օգնությամբ եւ աջակցությամբ այդ իրավիճակը ստեղծել ադրբեջանական սահմանում։ Բայց ձեր դիտարկումը ֆորմուլայի առումով իհարկե արդարացի։ Արձագանք։ Շնորհակալություն, այստեղ կա նաև մի իրավիճակ, որ Գաբանի կողմից վերջերս տեղեկություններ ստացան, կոնկրետ նկարներով, որ ադրբեջանցիները արդեն սկսել են դիրքավորվել։ Դրան զուգահեռ մենք չունենք որևիցե համապատասխան, համարժեք դիրքավորում կամ բան։ Ուզում եմ հասկանալ, որոշում կա վերջնական, վերջի վերջո, երբ է հանգելու այդ հստակեցմանը։ Մենք ունենք շփման գիծ, թե սահման։ Կարող եք վստահ լինել, որ մեր զինված ուժերը, պաշտպանության նախարարությունը, ազգային անվտանգության ծառայությունը եւ սահմանապահ զորքերը ամենօրյա ռեժիմով գնահատում են իրավիճակը։ Այո, մենք ունենում ենք միջադեպեր, ունեցել ենք միջադեպեր, բոլոր այդ միջադեպերը գնահատվում են եւ գնահատման արդյունքներով կկայացվեն եւ կայացվում են անհրաժեշտ որոշումներ։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ, բայց ելի եմ ասում, ձեր մտքերի ընթացքը, ձեր մտահոգությունը, ձեր առաջարկած բանաձևը լիարժեք կիսում են։